Իբր ես անց որ նոր քյուղի անց եմ, ես շատ ուրախ եմ եւ ամենա ասենք զորավոր գրթությունը, քաղաքավարություն եւ այլն նոր քյուղի բաժնի մեջ կպատկաներ։ Ինչպես կսեն, հարկանքս իբր մյուս բաներում, բայց ավելի ցանկը, ավելի մոդությունը, բարեկամությունը, ընկերությունը գսկայ որ նոր քյուղի բաժնի մեջ էր։ Ավելի սրդով ամուր, մեգամյուսին օգնող, վազող ժողովուրդը հարկանքս մյուս բաժիններուն նոր քյուղի մեջ էր։ Իսկ այլասներում բարակական էի իբր իմ աբրաս թաղամասս լման Սուրբ Գևոր կեգեղեցին վարդանանցին կովներին դունոս։ Այսինքն իմ թաղիս մեջը այլաց կուտին շատ կար, բայց այլաց ասելով մենք նկատի դառնենք, նե ես չէի զգար որ իրենց այլաց կեն, անկան որ հարկան կար, այնքան որ երբ որ հագարակ բարակային թաղի մեջը օդար անձնավորությունը մտներն է, այսինքն զգար որ իրենց քո գրնագը դեն եղբայրները դեն իրենց քեզ կպաշտպանեին։ Անավար ես չեմ ստացած որ մեծեր եմ դարիքս դեմ արած է այլացքի հայության դարբերություն չեմ ստացած, չեմ ստացած, անգարելի է։ Սուրյացի գամ հայասելով, այսինքն մենք Հալեբի մեջը գամ Սուրյայի մեջը արդեն մեր մոդը չի գար, հայես, այլացքես, Սևան, բոլորն էլ սուրյացի են, մեկ խոսք։ Այդ դարբերությունը չենք գիտեր, որ մինչև որ ազնույթերը ելավ, եւ ես մինչև այսօր թեր ընկերուիներ ունեմ եւ այլն, որ իրենց այլացքը լալով իրենց ամեն վարգյան հետս կխոսին եւ իմ մասիս կհետաքրքրվին, եւ ես չեմ զգար որ իրենց այլացք են։ Ես այդ դարբերությունը իբր իմ սկզբունքով չեմ սկսած։ Սուրյացի ենք, չի գա հայ այլացք։ Ես մեկ կարճ գդրուկ խոս, Հայաստանը բաբայի իբր տուն հայ անունը, Սուրյանը մամայի որ դարիներով կեզին այցա ունենք։